Քրիստոս Աստված մեր, պահին պահպանի ես Հայաստան։ Thank you.
Ուշադրություն, փոփոխություն Շիրակի կազմում։ Համար 18, Արամ Մուրադյանի փոխարեն խաղալ կշարունակի համար 7, Վիոլեն Այվազյանը։ Thank you.
Ուշադրություն փոփոխություն լույսի կազմում։ Համար 11, Նարեկ Օզարյանին փոխարինեց համար 6, Արմեն Տիգանյանը։ Շիրակի կազմում երկրորդ գոլի հեղինակ համարյոթ Վյուլեն Այվազյան։ Ուշադրություն փոփոխություն Շիրակի կազմում համար 15 Կարեն Ալեքսանյանի փոխարեն հանդիպումը կշարունակի համար 6 Մոհամեդ Կաբան։ Thank you.
Ուշադրություն, փոփոխություն Շիրակի կազմում։ Համար 3 արդյուն Միքայելյանի փոխարեն քաղաք շարունակի համար 11 Էդվարդ Փանոսյանը։ Ուլիչսի կազմում երկրորդ գոլը հեղինակ դարձավ համար 29-ը Միլուտին Իվանովիչը։